Դե ինչ, բարև հայ, դուք գտնում եք Վահ Games YouTube-յան ալիքում, ենք այսօր խաղում ենք Տերիտորիա IO։ Այս խաղը նաև դուրս է եկել Av Games մոտ այսօր, շատ էիք հավանել, 10 քանի լայք էր հավաքել, մենք ձեզանի պահանջել ենք 20 լայք։ Ուրեմն ժողովուրդ ջան, այս անգամ մենք խաղալու ենք մենակ մուլտիպլեյերն ու սովորականը, եկեք մի անգամ հիմա սովորականը խաղանք, հետո մուլտիպլեյերը։ Այս աշխարհն եմ ընտրել, եկեք մի անգամի խաղը սկսենք։ Եկեք ծնվենք այս ամենավերևը։ Всё։ Եկեք իջացնենք մի 15% ու արդեն սկսենք գրավելը։ Այս ռեժիմով շատ հեշտ է խաղալը, որովհետև իրանք իսկական մարդիկ չեն, բոտեր են կարելի ասել, շատ հեշտ է իրանց գրավելը։ Երկու հոգու արդեն բան արինք, ոչնչացրինք, սրան էլ ենք մի հատ ոչնչացնում։ Մենք առաջի տեղն ենք, ունենք 70,000 զորք, ժողովուրդ ջան։ Եկեք սրանց մի հատ գրավենք, եթե հավանեք, էլի կգցեմ այս ձևի վիդեոներ։ Իսկ եթե չհավանեք, կոմենտներում գրեք, էլ չեմ գցի, ժողովուրդ ջան։ Մեկ էլ եկեք այս վիդեոյի տակ հասնենք 15-ից ավել լայք, որ շատ շուտ դուրս գա հաջորդ մասը։ Ստե շատ հեշտ է խաղալը, 100,000-անոց զորք չէ, համարյա մի միլիոնանոց զորք ունենք, այո, արդեն մի միլիոնանոց զորք ունենք, եկեք սաղ գրավենք, նայեք, այսքան տեղը մերն է, բայց մենք հələ լիքը տեղ ունենք գրավելու, եկեք արագի մեջ, այս սենց սյունի մեջ, հանգիստ, մեր համար սաղին գրավենք, մի քանի հատ նավել, էս մի, վայ արա, էս ոնց արիմ, սխալ էր, սխալ արի։ Ստեղ մի քանի հատ նավ սենց ղրկենք, աղբեր ջան, всё, սենց լիքը նավ ենք ղրկում։ Մեր նավերը հասան ստեղ, ժողովուրդ ջան, նայեք։ Հասել են, եկեք սենց արագի մեջ իրանց գրավենք, որ արդեն էս մի օստրովն է մեր լինի, ժողովուրդ ջան։ Բաժանորդագրվեք, շուտ հասնենք 300 բաժանորդ, մենք հենց այս պահին ընդամենը 289 բաժանորդ ենք, որը շատ քիչ է։ Ժողովուրդ ջան։ Էս է սենց, եկեք էս մի հատ էս մեծին գրավենք։ Եկեք մի քիչ տոկոսը բարձրացնենք, դնենք 20%, ժողովուրդ ջան, ու սիրունի մեջ սրանց գրավենք, որ սա տերիտորիան մերը լինի։ Ժողովուրդ ջան, նայեք մեր մեծությանը։ Ուրեմն մի հատ սրանց էլ ենք արագի մեջ գրավում, եկեք ստեղ մի հատ նավ ուղարկենք, որ գրավի, այս, լավ։ Էս մեկին ենք ուղարկում, որ սրան գրավենք, ժողովուրդ ջան, էս է սենց։ Ստե իրանք նավեր ունեն, էդի մի քիչ լավ չի, բայց էսա իրանք կգան, սենց պաշտպանողական նավ ենք ուղարկում վրներքը, այ սենց։ Ու էս մի հատ սենց ենք անում, որ մենք չկռվենք։ Օ, ստեղ մեծ տերիտորիայով մարդ կա, բայց դա մեզ չի խանգարում, մենք արագի մեջ նրան, բան, կոչնչացնենք։ Այսպես լիքը պաշտպանողական նավեր ենք ուղարկում։ Մի հատ էստեղ ենք նավ ուղարկում ու սրան սենց ենք անում։ Մեկ է մի հատ պաշտպանողական նավ, հա, պաշտպանեց նա մի անգամի։ Արա դու չես ջոկեմ, որ կռվել ես, հոպար։ Ուրեմն, օ, ստեղ մեծ տերիտորիայով մարդ կա, համարյա սաղ կռվել են, մենակ ենք մենք։ Չէ, մենակ չենք, ստեղ ոնց որ փոքր տերիտորիաներ կա, եկեք սրանք է գրավենք արագի մեջ, որ մենք արդեն լինենք խաղի ամենահզորը։ Մի հատ էստեղ ենք նավ, արա պաշտպանողական նավ ենք ուղարկում ստե։ Ստեղ էլ ենք ուղարկում մի հատ նավ, մի քանի հատ նավ սենց ուղարկենք արագի մեջ, որ հեշտ լինի, մի հատ է պաշտպանողական նավ ուղարկենք, որ всё, իրանց ֆայմը տալիս է, իրանք պաշտպանում են մեզ։ Էս է հեշտ ռեժիմն է, ժողովուրդ ջան, եկեք անցնենք արդեն մուլտիպլեյերին։ Մեր խաղը համարյա բացեց, եկեք ստեղ ծնվենք, որ շանս ունենանք խաղալու, չգիտեմ, խի մուլտիպլեյերով իմ գույնը կանաչ էր ու իրանք սենց տարբեր գույներով են անում, էդի չգիտեմ դա ինչի է դա կապված, ժողովուրդ ջան։ Ուրեմն, Էսա խաղը սկսի ու մենք արդեն սկսենք գրավելը սրան, օրինակ։ Այ եկեք մեր զորքը սենց իջացնենք, որովհետև սա իսկական մարդկանց հետ ենք խաղում, մի քիչ դժվար ա լինելու շատ, ուզում եմ ասել մի քիչ, բայց շատ դժվար ա լինելու։ Էսա մենք էս փոքր կղզին եթե գրավենք, շատ լավ կլինի, եկեք այ սենց արագի մեջ սենց անենք, հուսանք էս մի կողմից մեզ չէին գրավի։ Էհե, ժողովուրդ ջան, եթե կուզեք Minecraft նկարեմ, անպայման կոմենտներում գրեք ու այս վիդեոյի տակ հասենք ընդամենը 15 լայք, այդքան էլ դա շատ չի։ Всё, ժողովուրդ ջան, էս սրան էլ ենք գրավում, դուք մի հատ մեռեք, ժողովուրդ, ձեր հետ չի։ Էս սրանց հետ էի, ստեղ, սմայլիկներ է կարանք դնենք, ինչ սմայլիկ դնենք, լավ, в общем, սմայլիկ եկեք, ոչ մի սմայլիկ է չդնենք, այսենց արագի մեջ, սենց սիրուն սրանց գրավենք ու 3,5% ենք դրել մեր զորքի հարձակվելու այդ բանը։ В общем, լավ, դուք ինձ հասկացաք, եկեք մի հատ սենց արագի մեջ սենց գրավենք սրանց, всё։ Հա, կարելի ասել, էս կղզյակը մերն ա, բայց իրանք նավեր են ընդեղ ուղարկել, այսինքն իրանք հələ չեն մահացել։ Ուրեմն, էս զորքը մեզանի մի քիչ ուժեղ ա, էս շատ ուժեղ ա, եկեք էս կապույտի վրա լիքը բաներ ուղարկենք, սենց նավակներ ուղարկենք, որ հաղթենք, ժողովուրդ ջան, ու լավ ա մեր վրա նավակ չեն ուղարկում։ Մեկ էլ էս փոքրի վրա ուղարկենք, որին էսա կգրավեն, լավ, մենք դրան вообще ձեռք չենք էտա։ Մեզ, հա, չէ, լավ, դե որ գրավում են, մեզ պետք չէ, օրա, էս հետևը ամենաուժեղն ա, առաջի տեղն ա, մենք 20-րդ տեղ ենք, շատ վատ ա, ժողովուրդ ջան, ուր արա մեր նավերը, հա, էս ա մեր նավերը։ Всё, կարանք գրավենք արագի մեջ, սենց, սիրուն, հանգիստ, այ սենց, հոպ, արա, էս ինչ ուժեղ ա։ Всё, գրավում ենք, ժողովուրդ ջան, արա, էս մեծ եկա մեզ գրավեց, всё։ Էդի вообще լավ չի, всё։ Եկեք էս մեծի հետ, արա, էս մեծի հետ ձեռք տանք, այսինքն, բան անենք իրա հետ։ Ու ինքը մեր դրուգը չընդունեց, շատ լկտի տականք անձնավորություններն ա։ Մեր զորքը արա, գրավում է մեր, ժողովուրդ ջան, չէի նկատել, եկեք արագի մեջ սենց անենք ու և ես խաղը կռվենք ու կռվեցինք, անցանք հաջորդ խաղին։ Էհե, ժողովուրդ ջան, հայտնվեցինք ստեղ, եկեք իջնենք ներքևը, ամենաներքևը ստեղ մի տեղ սենց բան անենք, չէ, այստեղ, չէ, լա, մի քիչ էս կողմի վրա, որ կարենանք մեր տարածքը ավելի շատ մեծացնենք։ Հուսանք կարենանք էս խաղը գոնե կրենք, ժողովուրդ ջան, всё։ Անցանք բանին, սրանց էս, в общем, հասկացաք դուք, ըհը։ Եկեք իջացնենք մի 4-5% դնենք, այսենց 4% թող լինի, զինվորների տոկոսները, ըհը։ Սենց արագի մեջ գրավում ենք, ժողովուրդ ջան։ Եկեք էս Ն տառով մարդուն գրավենք, որովհետև ինքը զորք չունի, չէ, լավ արդեն ունի, բայց մեզանի շատ թույլ ա ինքը։ Եկեք էս Թուրքիային մի հատ գրավենք, թող իմանա, որը որից հետո ա, գնա, ժողովուրդ ջան, սրան գրավում ենք, հուսանք նա մեզ չի գրավի։ Ու մեզ գրավում ա, բայց եկեք տոկոսները մի քիչ այսպես բարձրացնեմ, որ մենք կարենանք ավելի լավ գրավենք ու մենք ոնց որ պարտվենք։ Այո, ոնց որ չէ, ոնց որ հաստատ պարտվելու ենք ու շատ վատ է, լավ, ինքը զորք չուներ իրա վրա, մենք անկապ պարտվեցինք։ Լավ, անցանք հաջորդ խաղ։ Էս անգամ սենց ինչ-որ կամանդայով ենք խաղում, էս Ավետի ալիքում էլ ենք կամանդայով խաղարել ու սովորականում ենք խաղարել։ Արա, գատովը մոռացել էի։ Լավ, գատով ենք տալի ու սպասենք։ Всё, ժողովուրդ ջան, նայեք, հինգ կամանդ կա այս խաղի մեջ, մենք դեղինն ենք։ Всё, եկեք դեղինի մոտ հենց ծնվենք, որ կարենանք իրար պաշտպանենք։ Էս մարդը մեր բանից ա, մեր կամանդից ա կարելի ասել, ու էս մարդիկ, ինչքան դեղին մարդ կա, իրանք մեր կամանդից են, ու պետք ա սաղին գրավենք, որ մեր 20%-ը դառնա 100%, ժողովուրդ ջան։ Ուրեմն եկեք մի հատ էս կարմիրների վրա ատակա անենք ու մի հատ իջացնենք էս, արա, էս շատ քիչ է, լավ, եկեք մի 10% դնեմ սենց։ Всё, էս մեր ընկերոջը մենք ձեռք չենք տա, եկեք փոխ տանք մի քիչ իրան, որ ինքը ավելի լավ դիմակայ էս խաղը։ Всё, եկեք էս մարդուն մի հատ գրավենք, մեր տոկոսները 21-ն են դեռևս, բայց ավելանալու են, ես վստահ եմ։ Всё, սրանց էլ ենք արագի մեջ գրավում, այս մեծն եթե կարենամ գրավեմ, հալալ է ինձ, բայց չենք կարա, շատ մեծ են իրանք։ Էհե, եթե էս մեր ընկերը օգնի, կարանք գրավենք, եկեք մի քիչ ցենց զինվորներ հավաքենք, էս ինքն էլ ա մեր կամանդայից, կարելի ասել, թե ոչ։ Չէ, ինքը մեր կամանդայից չի, ոնց հասկացա, բայց եկեք մի ռիսկի գնանք ու սրան գրավենք։ Էհե, ժողովուրդ ջան, ինքն էլ ուրիշին ա գրավում, բայց կփորձենք իրան գրավենք։ Բայց քանի որ մենք զորք չունենք, մենք ստեղ նավեր առաջ հասցրեցի։ Լավ, ժողովուրդ ջան, այսօր այսքանն է, լայքերի մասին չենք մոռանում ու բաժանորդագրվում ենք ալեքին, կհանդիպենք շուտով։ Ցտեսություն։